Țarării gangate. Meștavați paitiți, grăgenanum. Tunta cațnum, tonici varum, gheracur iephum, papu cați tăhum, utum căștanum. Baiți mes cen hișum, mes cen pahpanum, ail angut kirpov, mes cotorumen, mes pceațnum, pucinceațnum. Մեր գերաններից շինում են տներ, գոմեր, մարակներ, ժամեր ու վանքեր, մեր տախտակներից հատակ, առաստաղ, աթոռ, պահարան, սեղան, նստարան, դուռ ու պատուհան և այլ շատ տեսակ կահ և կարասիկ։ Բայց մեզ չեն հիշում, մեզ չեն պահպանում, այլ անգութ կերպով մեզ կոտորում են, մեզ փչացնում ու ոչնչացնում։ Կամուրջ են շինում, գետերով անցնում, սայլեր են շինում, ամեն ինչ կրում, գութան են շինում, հողերը հերկում, լուծ, սամի շինում, ես, գոմեշ լծում, օրորոտ շինում, մանկի կորորում, քանոն են շինում, տետրակներ տողում, նավեր են շինում, ծովի մեջ լողում, բայց մեզ չեն հիշում, մեզ չեն պահպանում, այլ անգութ կերպով մեզ կոտորում են, մեզ փչացնում, ոչնչացնում։ Ով չի տանց կերել, կամ կարմիր խնձոր, նուր ու սերկևիլ, կերաս ու սալոր, դեղց կարմրաթշիկ, ծիրան անուշիկ, ապա խաղողը, թե քանի տեսակ կանաչ ու կարմիր, թուխ-թուխ ու սպիտակ, և այդ ամենը մարդիկ են ուտում, բայց մեզ չեն հիշում, մեզ չեն պահպանում, այլ անգութ կերպով մեզ կոտորում են, մեզ փչացնում և ոչնչացնում։ Խելոք մանուկներ, դուք որ մեծանաք, մեծ մարդիկ դառնաք, մեզ խնայեցեք, մեզ պահպանեցեք և ձեր հանդերում, ձեր այգիներում ծառեր տնկեցեք։